փողոցները, աղբահանումը, վատ աղբահանումը։ Դրա հետ կապված ինչ կասեք։ Ուրեմն այս հաշվետվության բուն մեղքը նաև հայ։ Ես գիտեք ինչ, թողնում եմ այդ ամեն ինչը մեր գյումրեցիների գնահատականը, որովհետև պոպուլիզմը և գեղեցիկ մտքեր շարադրել նախադասություն կազմելը 8 տարիների ընթացքում քայքայել է Հայաստանի Հանրապետությունը։ Գործը, աշխատանքը։ 13 տարի հեռու լինելով քաղաքային իշխանությունից, Գյումրու քաղաքապետը վերընտրվեց քաղաքապետ, ինչի, որովհետև աշխատանք 13 տարի։ Եվ այս մի տարվա 31-ից 22-ը մի տարին բոլորվել է ընտրական, նախընտրական մեր ծրագիրը արդեն կատարված է։ Սա է, ես չեմ, դա ամբողջը տեսանելի է, և գյումրեցին դա զգում է։ Ինչ վերաբերում է փողոցային ասֆալտապատմանը, փոսալցմանը, ես ինչքան ուսումնասիրել եմ, 24-23 թվականներ ունեմ, Շանթ հեռուստատեսության հետ տված իմ հարցազրույցում ներկայացրել եմ, որ ամբողջ աշխատանքները, փողոցանորոգման, վերանորոգման աշխատանքները միշտ կատարվել են մայիսի կեսերից, մայիսի վերջից։ Ապրիլ ամսից փողոցային վերանորոգման աշխատանքներ են կատարվում Գյումրի քաղաքում։ Այս պահին էլ Խորենացի փողոցում լայնածավալ պարոն Չարդերյան, գնում է, չէ՞, աշխատանքները։ Եվ տարբեր վերանորոգման աշխատանքներ փոսային ընկերվելու է։ Այդ ամեն ինչը մեր օրոք չի եղել, այնպես չէ, որ մենք եկանք, որ այդ բոլոր փոսերը գոյացան։ Տարիների չկատարված աշխատանքների արդյունք է։ Մենք էլ կատարելու ենք որակով, հետևողական, ինչպես նաև գիտենք, որ անցած տարվանից 5 փողոց դեռևս մնացել են կապիտալ վերանորոգման, որոնց աշխատանքների մեկնարկը եղանակների վերջնական այսպես տաքացման շին աշխատանքների մեկնարկի հետ տրվելու է, 18 փողոցների կապիտալ վերանորոգման մրցույթը կատարվել է, այդ պարապմունքի ժամկետը անցնելուց հետո կնքվելու է պայմանագրերը։ Եթե չեմ սխալվում, 5 լոտով են ներկայացվել և միանգամից մեկնարկվելու է 18 փողոցները։